Մենք միշտ եթերում ենք։ Reality show է։ Առավոտ ժամը 10։ Մի օր որ եթերում չլինի, ազգը կխառնվի։ Բայց խի պետք է չլինեմ եթերում։ Ինչ ունեմ եթերում չլինելու։ Որովհետև այստեղ բա ուրիշ բան է պարզվում է, լսեք, այս շատ կարևոր ֆենոմեն է, որ կամ նախորդ իշխանությունը իրանք հաց չեն ուտում, իրանք ջուր չեն խմում, իրանք թեյ չեն խմում։ Իրանք խանում են, ոչ ծիծաղում են, ոչ լացում են, ոչ մի բան, իրանք բանն են։ Սկզբի հատվածում միկրոֆոնը անջատվել էր, կարող ասեք ում նկատես, բայց հետո իրանք հաց չեն ուտում, կարող չէ։ Ամենակարևոր պահերի միշտ միկրոֆոնը անջատում է։ Հետո միանալ, ասում հետո ինձ գրում են, ասում են, «Էդ ինչ էիր ասում», ասում եմ, «Չհասկացա, այդ մարդիկ ուղ եթերից ինչ են անում», հետո բացում եմ, տենում եմ, սենց է։ Ներդրամանում երբևէ ՀՀ ղեկավար այցելել Ես այցելել եմ։ Մի քանի անգամ։ Բայց դե հիմա մեր դարտից դարձել են բլոգեր։ Ընդհանրապես ես այդ մի անգամ դրան անդրադարձել եմ։ Մենք մի ժամանակ քննարկում էինք եւ 20-21 թվականի այդ շրջաններն են, եւ մեզ թվում էր, թե մենք մեծ սխալ ենք գործել, ես հիշում եմ մեր այդ քննարկումները, որ իշխանության այդ բառն էինք օգտագործում, սակրալությունից զրկել ենք, որ բայց իրականում չէ, դա բան չի։ Էդ է ասում, որ Հայաստանում եւ ոչ միայն Հայաստանում շատ երկրներ կան, որտեղ դու պարզ է, խոսքը բառացի մասին չի, որտեղ ղեկավարները ոչ ուտում են, ոչ խմում են, կամ ասենք, ենթադրենք, ոչ ուտում են, ոչ խմում են, ոչ տխրում են, ոչ ուրախանում են, ոչ լացում են, ոչ ծիծաղում են, ոչ ջղայնանում են, ոչ մի բան չեն անում։ Իրանք, ասենք, մի հատ քարփինջի կոթողի նման միտեղ գցած են եւ իրանք կայացնում են, իրանք ճշմարտության աղբյուր են։ Բայց մեր իշխանությունը սովորական մարդկային իշխանությունն է, որին հատուկ է մարդկային բացարձակապես բոլոր հատկանիշները։ Եվ դրա համար էլ մարդը մեզ համարում է իր իշխանությունը եւ նույնիսկ եթե չհամարի, այսինքն դա փաստ է, համարելու բան չկա։ Հավանիր տեսանյութը եւ բաժանորդագրվիր նորությունները բաց չթողնելու համար։